Եվ ես ասում եմ, այն ինչ որ հայտարարել ենք, որ պիտի անենք, ոչ մի բան չենք կարող, չենք կարող ուղղակի հետաձգենք։ Եկեք այն ինչ որ չենք հայտարարել, որ պիտի անենք, եւ պետական բյուջեի ամենատարբեր խորշերում, ասենք, բան, պետական բյուջեում էլ կան, էլի, լճակներ կան, սենց, որ ասենք 40 տարի այդ լճակը արդեն ճահիճ դառած, տենց լռված մնացել է։ Ամեն տարի բյուջետային քննարկումների ժամանակ մենք տասնյակ տողեր ունենք, ընդ որում դրանք պարտադիր տողեր չեն, համոզով ես տենց էլ չեմ կարող գտնեմ մեխանիզմը, ոնց գտնենք այդ լճակները մեր պետական բյուջեի, որ ինչ ելնի, չլինի, ավելանա, պակասի, իրանք իրանք ճահճի մեջ սենց նստած հանդարտ հանդարտ ապրում են եւ գիտեն ինչ անեն, որ իրանց ոչ մեկ չնկատի, ոչ մեկ, բաց, ոչ լավ ասեն, ոչ վատ ասեն, ոչ մի բան, նույնիսկ չգիտեն, չիմանան իրանց հիմնարկի տեղը ընդհանրապես։ Ես համոզված եմ, մեր հիմնարկներ կան, որտեղ տնօրեններ կան, որոնք մոտավորապես վերջին 60 տան խորհրդային միությունա փլուզվել, հետո բան ա եղել, հետո իշխանափոխություններ են եկել, կառավարություններ են եկել գնացել, եւ ես համոզված եմ, որ իրանք վերջին անգամ ուրիշ պետական պաշտոնյա տեսել են իրանց նշանակման օրը։ Մինչև հիմա իրանք, մենք իրանց գոյության մասին նույնիսկ չգիտենք, որ տենց հիմնարկներ կան։ Անկեղծ եմ ասում, չէ՞, գիտեք, չէ, որ տենց է, բայց պրոբլեմն էն ա, որ հիմա էլ ուզում ենք բանով, ԱՑ-ով, ոստիկանությունով գտնենք այդ հիմնարկները, չենք կարողանում գտնենք։ Այնց խորը կոնսպիրացիա է, որ չենք կարողանում գտնենք իրանց բյուջետային տողերը, գտնենք, որ ջնջենք այդ տողերը, չի ստացվում, ոչ մի կերպ չի ստացվում։ Շատ լավ։ Սա կես կատակ է, բայց ընդամենը կես կատակ, կես կատակ։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, կան այլ դիտարկումներ։ Եկեք ավելի լավ է, պետք չի։ Համեցեք, հարցը դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։ Դե համընդհանուր հայտարարագրի համակարգը հիշում եք, որ առնվազն 3 մարմին՝ ֆինանսների նախարարություն, կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարություն, առողջապահության նախարարություն, չէ, 4 մարմին պետք է ամենօրյա ռեժիմով աշխատել, որպեսզի մատչելի դառնա եւ մատչելի դառնա տեխնիկապես նաեւ, բայց նաեւ կարող է տարօրինակ, պետք է սիրելի դառնա մարդկանց համար, որ մարդիկ հասկանան էությունը։ Շատ դեպքերում մարդիկ հակադրության մեջ են մտնում, որովհետեւ բուն էության հետ հաղորդակցվելու հնարավորություններ մենք բավարար չափով չենք ստեղծում։